Ներքաղաքական, ասենք թե իրադարձություն չնայած մեծ առումով ես չեմ գտնում, որ ինչ-որ մի հատ մեծ լավ են անում, ցույց են անում կամ բան, հա, ամեն երկրում էլ ցույց է լինում, բայց մեր իրավիճակում նման իրադարձություններ իհարկե չի կարող որոշակի ազդեցություն չունենալ նաև պաշտպանության, հա, որտեղ ամենազգայուն մնաուն դես պատերազմից հետո միջև էս ցույցերն էլ իհարկե մենք արձանագրել ենք, դրա մասին խոսել ենք, որ զինվորական ծառայության կազմակերպման հետ կապված բավական լրջագույն խնդիրներ ունենք, զինվորական կարգապահության հետ կապված, որովհետև անցած տարի արձանագրեցինք չէ՞ տվյալներով, ուրեմն մահացության դեպքերը ինքնասպանության սպանությունների հետ կապված, առողջության ուրեմն խնդիրների հետ կապված խիստ մտահոգիչ են, այն պատկերում, երբ որ հետ պատերազմյան ժամանակահատվածում պետք է ավելի շատ մեծ ջանքեր գործադրել վերականգնելու այն մթնոլորտը, հա, զինվորական ծառայության համար ընկճվածությունը հաղթահարել, զինվորական ծառայության նկատմամբ ուրեմն վստահությունը, հա, եւ զինծառայողը, որպեսզի ինքը իրապես իր ծառայության նշանակությունը կարևորի, եւ ցավոք սրտի թվում էր, թե ամենանման խնդիրների, նման մարտահրավերներով, հա, նման փորձությամբ, մեղմ ասած, անցած դինելով անցած, դրանից հետո պետք է շատ ավելի մեծ եղնի պատասխանատվությունը զինված ուժերի վերականգնման, վերափոխման ուղղությամբ, ցավոք սրտի մինչև հիմա մենք չունենք որևէ տեղեկատվություն, բացառությամբ մի փոքր ինֆորմացիա գնաց, որ պաշտպանության նոր նախարար նշանակելուց հետո զինված ուժերի ուրեմն բարեփոխումների հայեցակարգը հետաուղարկվել, հա, եւ չգիտենք թե հիմա հետաուղարկվել ու ինչ մշակում ունեցել, նշեց սկսվել է բարեփոխումները, փոխնախարարը հայտարարում է, դե գիտեք ոնց է հայտարարում են, բայց եթե հայեցակարգը դեռևս ասենք ռազմական դոկտրին տարական, հա, ազգային անվտանգության ռազմավարություն, ցանկ հիմնարար փաստաթղթեր են, որոնց հիման վրա պետք է հասկանալի լինի, թե ինչպիսին ենք մենք պատկերացնում, ինչպիսին պետք է լինի զինված ուժը, այդտեղ չի գնում բանի ռազմական գաղտնիքի մասին, որոնք ավելի շատ վերաբերում օպերատիվ նշանակության, հա, ասենք թե պլաններին եւ այլն, որոնք իրարկե անվտանգության նկատառումով միանշանակ պետք է գաղտնի, բայց մարդու իրավունքների վերաբերող, զինվորական կարգապահության վերաբերյալ, սպաների ուրեմն ճանապարհային քարտեզ, սոցիալական ապահովություն, հա, այս շատ բազմաթիվ հարցեր կան, որոնք զինվորական ծառայությանն են վերաբերում եւ իրավունքներին, սրանք չեն կարող գաղտնի լինել, եւ մեզ համար հայտնի չէ, հիմա նույն բաներն են մնում, կանոններն են մնում, չի կարող մնալ նույն կանոնները, հա, թե ինչ որ նորույթներ են մցնում, ասենք թե մոտեցումներ են փոխում կադրերի պատրաստման առումով, կադրերի ներգրավման առումով, կարծում եմ հատիկին Ալեքսանյանը այս թեմայով արդեն ավելի կոնկրետ ասելիք կունենա, երբ խոսում են զինվորական կարգապահության մասին պատասխանատուները, նրանք նկատի ունեն ժամկետային շարքային զինծառայողներին, ընդհանրապես բանակի ամբողջ բեռը դրված է այդ զինվորների շարքայինների վրա, ինչ նաև պատերազմում մենք տեսանք, թե ինչպես վարվեցին այդ զինվորների հետ, և հրամանատարական կազմին, սպայական կազմի վրա չի տարածվում կարգապահությունը, որի համար պատասխանատու են հենց իրենք, կարգապահության համար հրամանատարներն են պատասխանատու, իսկ ինչպես են վերաբերում, և իդեպ ասեմ, որ պատերազմի մենք բազմաթիվ ընտանիքների, 200-ից ավել ընտանիքներ ենք այցելել պատերազմին, մասնակից զոհված, վիրավոր եւ այլ ընտանիքների, եւ պատկերացումը այդ պատերազմում, էլի դու հրամանատարական կազմը պատերազմում աղոտ է երևում, եւ զինվորները մենակ էին ամեն դեպքում, նրանք էին զոհվում, նրանք մի խոսքով, եթե կարգապահության մասին է, ասենք այդ արդարության մթնոլորտը, այսինքն որ իսպար բացակայում է բանակում զինվորին նսեմացնելու, ստորացնելու, լավ, գերությունից վերադարձավ զինվորը, նրան առանց հոգեբանական կենտրոն տեղափոխելու, որը խոշտանգումների է ենթարկվել Բաքվում, նրան տարել են, կանգնացրել են սահմանին, ծնողների հետ մենք միշտ կապի մեջ ենք, շատ տառապանք
այդ ընտանիքին, որ նրանց երեխան վատ վիճակում է, ոչ միայն հոգեբանական վատ վիճակում, այլև ֆիզիկական։ Հիմա ինչն են բարեփոխում, ասենք որ հայտարարում են, որ իրենք բանակը բարեփոխում են, երբ որ դու հիվանդ վիճակում զինվորին տանում ես, կանգնացնում ես սահմանին, ու ասում ես, տեղ ինչ նա ոնց է պաշտպանում սահմանը, ասենք ինչ բարեփոխում, եթե դու մարդու մասին, զինվորի մասին երբեք չի եղել վերաբերմունք, հասկանում եք, զինվորը ոնց որ ռեսուրս եղել է, ոնց որ այս խորհրդային բանակից եկած, այդ դա մինչև հիմա դա պահպանվում է, և մենք շատ ենք լսում այդ արտահայտությունները, որ այցելում ենք այդ ընտանիքներին։ Եվս մի զինվորի մասին եմ ուզում անպայման այսօր ասել, որը ուրեմն ծառայում էր բանակում մի տարի, ծառայում էր և մի տարի երեք ամիս, որից մեկ տարի նա անցկացրել է հոսպիտալներում, հիվանդանոցներում և այլն։ Նա այն վիճակում է, ունի աղիների ուրեմն էրոզիաներ, չգիտեմ, մայրը ասում է, բայց նա ուշ չունի, որ ընդեղ կատարի այդ հանձնարարությունները, զինվորական և այլն։ Եվ ուրեմն նրան բնորոշել են սիմուլյանտ և քրեական գործ են հարուցել, սիմուլյանտության Հեղոցուն ամնազգանում Բաբկեն Մկրչյան, որը հիմա գտնվում է Արմավիր քրեակատարողական հիմնարկում, այսինքն հրամանատարը երևելի որոշել է, որ նա սիմուլյանտ է, և Արմավիր քրեական, նա ուշագնացություններ է ունեն, նա թույլ է այդ տղան, ծայրահեղ, սոցիալապես անապահով, ծայրահեղ վիճակում են ապրում, ունի հաշմանդամ քույր և եղբայր, և շատ ծանր պայմաններում են ապրում, նա գիտակցությունն է կորցնում, ասենք ընդդեղել այդ, ասենք ինչի համար են տարել, և բազմաթիվ դեպքեր գիտենք, որ սիմուլյանտ էին որակում, իդեպ ասեմ, որ ընդդեղ գիտեք ինչպես այս համակարգը գնում է, ասենք օրինակ Արթուր Հովանեսյանը գնում էր Սեյրան Օհանյանին, ասում էր սիմուլյանտ է, ու դա այնպես ընդունվում էր, բայց երբ որ դու այսինքն նախարարը, կարծում եմ այսօրվա նախարարն էլ է դրանով առաջնորդում, որտեղ մենք արդեն երկու շաբաթը աղմուկ ենք բարձրացրել այդ տղայի հետ կապված, ոչ մի չի փոխվել, նա 15 օր տեղափոխել են, նրա կյանքը հազիվ փրկել են, որտեղ առաջուրը բժիշկը ասել էր կայուն ծանր վիճակ, ինֆեկցիոն հիվանդանոցում, ուրեմն 15 օր բուժումից հետո նորից տարել են Արմավիր քրեակատարողական հիմնարկ ու այդ սիմուլյանտության հոդվածը, և ինչ ասեմ, այդ վերաբերմունքը կարգապահությունից, երբ որ խոսում են, թող սկսեն վերևից այդ կարգապահությունը, ու հետո նոր խոսեն զինվոր, թե ինչպես են վարվում, և մեկ այլ մյուս դեպքն էլ կարող եմ ասել, որ մեկ օրում զինվորը մահացավ, մայրը հետը խոսում էր շարունակ հեռախոսով, նա բողոքում էր, որ վիճակը վատ է, մինչև երեք օր նա մահացավ, ասենք քրեական գործը հարուցվում է, ոչ ոք պատասխանատվության չի ենթարկվում։ Տիկին Ալեքսին, եթե հնարավոր անուն ազգանունները, որպես եթե հիշում եք, ես ցավոք սրտի հիմա չեմ հիշում, կարող եմ անունը ասել այդ մարդունի շրջանից այն, ուղղակի չեմ վերցրել հետս, որ ես հիմա նայեմ, Բաբկեն Մկրչյան, չգիտեմ ոնց պիտի բարեփոխեն, ինչն են բարեփոխում, ես տեսնում եմ, որ դա ձևական բնույթ է կրում այդ բարեփոխումների մասին խոսակցությունները, և նույնը ոստիկանության մասին կասեմ, որ բարեփոխումների անլուրջ վերաբերմունք եմ տեսնում պաշտոնատար անձանց կողմից, խոսքով չգիտեմ, շատ հուսահատեցնող է ուղղակի մեր զինվորի նկատմամբ այդպես վարվելը, այդ տառապանքը, որ կրել են այդ ընտանիքները, այդ զինվորները, և գիտեք, մի մաբանի եմ մասնակցում, որտեղ մի փորձագետ ասեց, որ պատերազմին մասնակցած զինվորները ուրեմն մյուսների վրա բան են վերցնում, իշխանություն են վերցնում մյուս զինվորների վրա, այսինքն չկա տենց բան, բայց տենց բան չկա, ես շատ եմ շփվել հետաքրքրիչ, չկա, այսինքն ամեն ինչ բարդել զինվորի վրա, և բանակի ողջ խնդիրները բարդել այդ խեղճ զինվորների վրա, ու իրենք ոչ մի բան չեն ուզում, լավ օրը կանոնադրություններ ունեն և այլն, բայց ոչ մեկը չի գործում։ Որքանով են շարունակվում խնդիրբանակում խնդիրները թաքցնելու, խնդիրները քողարկելու ավանդույթները, չեն խոսում այն մասին, որ զինված ուժերում այսօր չափազանց տարածված է խաղադրույքներ անելու այդ պրակտիկան զինվորների կողմից հեռախոսներով, և դրա պատճառով նաև շատ ցավալի դեպքեր ենք
տեսնում, որոնց մասին դարձյալ իմանում ենք ծանոթ բարեկամներից, սակայն ոչ երբեք պաշտոնական մակարդակով, պարոն Սաքունց։ Գիտեք, Ժաննան նշեց, մենք էլ պատերազմի մասնակցածների հատկապես, որոնք ոչ միայն հոգեբանական, այլև ֆիզիկական խնդիրներ ունեն, ֆիզիկական առողջության, ասենք թե վիրավորանքները, վիրավորումները, որ ստացել են, դրանք դեռևս չբուժված, ասենք թե մարդուն նույնիսկ շարունակում են ծառայության մեջ պահել։ Ես գտնում եմ, որ իհարկե սա մարդու նկատմամբ անմարդկային վերաբերմունքի ամենացայտուն դրսևորումներն է, որովհետև դու չես կարող ակնկալել ու չպետք է ակնկալես ու պարտավոր ես, հա, միշտ ասվել է առողջ զինվոր, առողջ ծառայող, չէ՞, զին ծառայող, այսինքն հիմա դու պատերազմի բովով անցած, այդ մարտական գործողություններով անցած զին ծառայողին, ուրեմն պատշաճ վերականգնում չապահովելով, հա, զինվորական ծառայության ես նորից ներգրավում։ Բազմաթիվ են, կա խնդիրներ նույն նաև արձակուրդների հետ կապված, հա, երբ որ պատշաճ բանով չեն տրվում։ Որքանով է համակարգը բաց, թե կուս իրավապաշտպանների… Գիտեք, ես մինակ մի բան ասեմ, չէ, մենք գրություններ ուղարկում ենք, ստանում ենք, մի հատ թիվ ասեմ, ասենք թե մենք պաշտոնական, ուրեմն, հայտարարվածները, հա, 7 այդպիսի դեպք են, մենք դեպքում, երբ որ մենք ասենք թե 10, այսինքն այդ տենդենսը, որ պաշտոնապես չեն հայտարարում նույնիսկ մահացության դեպքերի մասին, այդ տենդենսը շարունակվում է։ Գաղտնիության շեմը իհարկե շատ բարձր բարձրացել են, բայց մամուլի խոսնակ չունի պաշտպանության դոկումենտ, տեսեք, ինչ գլխավոր շտաբի պետ չկա, տեսեք, գլխավոր շտաբի պետի հարցին բազմից ենք անդրադարձել, որտեղ զինվորական ծառայության կազմակերպման թիվ 1 պատասխանատուն գլխավոր շտաբն է, հա, շտաբի պետը։ Հիմա պարզ է, որ կա սպաների խնդիր, լիքը խնդիրներ մենք կարող ենք շարադրենք, այ հիմա որ բանենք, որ այդ խնդիրներ ոչ թե շարադրում ես զուտ հիմնավորելու համար, որ ցույց տալու համար, որ այդ ամբողջ խնդիրների համակարգային շատ խնդիրների չլուծվածության բեռը իրապես մնում է զինծառայողի վրա, դա կլի պայմանագրային թե պարտադիր զինծառայողի վրա։ Եվ ես խոսում եմ զինվորական կարգապահության մասին, ապա այն քրեական գործերը, որ մենք ենք ներգրաված, հա, դե հիշում եք Մեղրիում այդ ազգությամբ եզդի զինծառայողի, կամ Ճամբարակում, ուրեմն մարտական հերթապահությունում պայմանագրային զինծառայողի ինքնասպանության հասցնելու հիմքով, հա, այդ քրեական գործերը, այդ դեպքերով, որ մի քիչ թե շատ խորանես, տեսնում ես, որ խայտառակ վիճակի մեջ է գտնվում ուրեմն զինվորական կարգապահությունը, հա, որտեղ պետք է զինվորական վերահսկողությունը, և դա սպաների հետ կապված հարց կա։ Ես ինչին եմ բերում սա, բանակը պետք է անպայման վերականգնվի որպես անվտանգության թիվ 1, հա, այսպեսի կարևոր օղակներից մեկը, կրթությունը, առողջապահություն և այլ, այդ լրիվ բնակա, բայց այս պահին հիմնական արտաքին մարտահրավերների կանխման տեսակետից, հա, պետք է զինված ուժերը վերականգնեն, դրա համար նա պետք է գերավիշ լինի, նայեք թե քանի հոգյա ուզում սպա դառնա, վերջնաշով դիմումների թիվը ռազմական, հա, բանամ ինստիտուտում սովորողների գնալով նվազել է, այս նվազման միտումը չի փոխվել, չէ, վերջին հաշվում, համալրման, զինվորական ծառայություն նկատմամբ, ուրեմն հարգանքը և ծառայողի նկատմամբ, հա, այդ վերաբերմունքը չի փոխվել, և հիմա համաձայն են, որ, հա, ասում են բարեփոխումների վան, բայց բարեփոխումները պետք է ունենան արդյունքներ, դրսևորումներ, հա, որ վստահություն առաջացնեն քո մոտ, տպավորություն ստեղծեն, որ իրապես ինչ-որ մի բան փոփոխվում է, այս ամբողջ խնդիրը, և նայեք, միայն այս 5 ամիսա, ճիշտ է, այդ դեռևս բանա ընթացքում, բայց արդեն ունենք 17 մահացության դեպք, Գորովցից
Zaraucian հետ կապված 11-ը։ Մենք այդ վերջին հստակեցնենք նաև ծրագրողների համար վերջին 5 ամսվա։ Վերջին 5-ը, միջի մայիսի էս 3-ի օրվա տվյալներն է։ Ծառայության հետ 17 մահացության դեպքեր ծառայության հետ կապված այդ իրենց կան դասակարգումնա 11։ Մոգոնաց։ Հա, 11-ը մյուսը որ ծառայության հետ կապված չեն, այսինքն ավտովթարներ, որոնք ծառայության վայրից դուրս են եղել, բայց դա չի արծը։ Հիմա եթե նույնիսկ վերցնենք այս 11-ը, հա, որ զինվորական ծառայության երկու ինքնասպանություն, մեկ սպանություն առողջական խնդիրների, ոնց որ նաև հանկարծամահ 3, այսինքն 6 հոգի մահացության դեպք։ Հիմա ինքը չի կարող, հա, ընդունել իրեն թեկուզ 1-ի դեպքում, հա, բայց սրանք ցուցանիշներին, ասենք թե իրավիճակի հետ կապված։ Բայց ամեն մի այս դեպքերը, որ կա, իր հետ կապված է ոչ պատշաճ հրամանատարություն, հա, զինվորական խտրական կամ հիերարխիկ այդ հարաբերությունների, հա, արկայություն, նաև այնպիսի գործոններ, որոնք ասենք թե ընդհանրապես զինվորական ծառայության հետ կապ չեն, բայց որոշակի նշանակություն ունեցի մարդու նկատմամբ վերաբերմունքի։ Հիմա գլխավոր շտաբի պետը, ճիշտ ասած, հիմա մի կողմից կարող ասեն, թե դե այդ կադրային նախկինին հանեցին, որ դրական գործով էր ղեկավարում, ճիշտ է, կարող է խոսք գնա, ասենք թե պատրաստի համապատասխան կադրերի բացակայության մասին, օրինակի համար, հա, բայց դա չի կարա արդարացում լինի, վերցրեմ, հատ փոգնդապետ դիր, գնդապետ դիր, հասկանու՞մ եք, ինչ մասին ասում եմ, ասենք չի կարա չունենա բանակում, հա, կադրեր, այսինքն այսպես թե այնպես դու պետքա ծառայությունը ամբողջացնել, որովհետև պաշտպանության նախարար չի կարող համապաշտպանության նախարար լինի, համ գլխավոր շտաբի պետ, զինվորական ծառայությունը բոլորին այլ բնույթի խնդիրներ ա, քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, որպես ամփոփում հասկանանք ինչն է պատճառը, որ այդ բարեփոխումները այդպես էլ տեղի չեն ունենում, որ ավելի շատ իմիտացիա է բարեփոխումների, չկա քաղաքական կամք, չկա ռեսուրս, թե բոլորի մասին, թե գուցելի այլ պատճառներ, Տիկին Ալեքսանդրյան։ Գիտեք ինչ, այդ հեղափոխություն կոչվածից հետո մենք տեսանք, որ իշխանությունները այս ընթացքը մեզ ցույց տվեց, որ որևէ ոլորտում բարեփոխումներ չեղան և չեն լինի, այդպես եմ տեսնում։ Գիտեք, ես միշտ մտածել էի, որ բանակում կյանքի իրավունքի խախտումները չեն կարող անտարբեր թողնել որևէ մեկի, հասկանում եք, ես այնպեսի հույս ունեի, բայց տեսնելով այդ բացարձակ անտարբերությունը, պատասխանատու է վարչապետը անձամբ որպես գերագույն գլխավոր հրամանատար, որևէ բան չարեցին, որ բանակում նվազեն, ուրեմն, կյանքի իրավունքի խախտումները, իսկ իդեպ ասեմ, որ ավելացել են իրենց իշխանության օրոք, ավելացել են մահվան դեպքերը բանակում։ Շատ ցավալի է և շատ հուսահատեցնող, որտև ավելի թանկ բան չկա, քան մարդու կյանքն է, զինվորի կյանքն է, այդպես հեշտությամբ ոնց կարելի է զինվորը գնում է իր հայրենիքը պաշտպանելու համար, և իդեպ ասեմ, որ այդ բազմաթիվ, չգիտեմ, ընտանիքներ, հատկապես մարզերում, իրենց որդիներին դասերակում են հայրենիքի պաշտպանության, բանակում ծառայելու, ընդեղ մարդը տղամարդա դառնում եւ այլն եւ այլն, բայց գնում են ու այդպես, բայց լավ, այս պատերազմից հետո էլ դուք խիղճ չունեք, ասենք ինչով են զբաղվում, ասենք որնա ավելի կարևոր գործը, որ դա չեն անում, բարեփոխումը, այդ մթնոլորտը փոխելը, այդ քնչական մարմիններին ասելը, որ դուք օբյեկտիվ քննություն կատարեք, այսինքն հետևողական պետք է լինեին, այդ անպատժելիության մթնոլորտը բանակում այնտեղ սպանում են, այստեղ չեն բացահայտում, այսինքն որևէ փոփոխության չի ենթարկվել, դա, չգիտեմ, շատ ծանր իրավիճակ է, և դա հատկապես պատերազմից հետո դա շատ երևացող է, հասկանում եք, եթե դուք հիմա չեք մտահոգվում դրանով, բացարձակապես մենք չենք տեսնում, այո, բանակում թափանցիկությունը իսպար վերացել է հիմա, որևէ հարց, նախ չենք կարողանում հարցերի պատասխանները ստանալ, մամուլի քարտուղար չունեն, այն մեկը մի ամիս հետո է պատասխանում, այսինքն
Mi անկառավարելի վիճակը, իմ տպավորությունը այդպես է զինված ուժերում, ինչ որ անհասկանալի մի հատ այդպես վիճակ է, թե ինչպես են բարեփոխում եւ երբ են բարեփոխում, մենք տեղյակ չենք դրանից։ Պարոն Ստակոնց։ Գիտեք, չկա որևիցե հայեցակարգ, չկա որևիցե ծրագիր հստակ, որ ինչպես պետք է անել։ Ինչու չկա, սա էլ հարցը։ Ես նույնիսկ չեմ հասկանում, թե ինչու չկա։ Բայց դա հենց խոսում է պատասխանատվության բացակայության մասին։ Այսինքն, եթե դու ասում ես, որ կոռուպցիան բավական լուրջ մարտահրավեր է եղել տարիներ շարունակ, չէ՞, օքեյ, դու ասում ես, որ բանը հովանավորչությունը եւ դա, այսինքն մենք բազմիցս ասել ենք մեխանիզմները պաշտպանության, հիմա այս համակարգային այս նշված բոլոր, որոնք արժանում են մարդկանց կյանքեր, ճիշտ է, հիմա որպես այս խնդիրները չնեն, եթե դու չունես հայեցակարգ, եթե դու չունես մոտեցում, հա,